սիրելի համախոհներ, մեր սրբազան շարժման ընկերներ, լսում ա ձայնս։ Նախ շնորհակալություն եմ հայտնում իմ և իմ ընկերների անունից, տասնյակ ընկերների անունից, այսօր ձեր առջև ելույթ ունենալու ու ներկայացնելու Հայաստանի բուհական համակարգում տիրողային ողբերգությունը, որի ականատեսը ոչ միայն այս տարի ենք տեսնում, այդաշուրջ 2-3 տարի առաջ արդեն սկսված գործընթաց է, որը իր գագաթնակետին է հասել հենց այս տարի, հենց այս ուսումնական տարում, որի արդյունքում մի շատ դասախոսներ հնարավորություն չեն ունենալու զբաղվել իրենց սիրած գործով։ Այդ դասախոսները դասավանդում էին համալսարաններում ոչ թե նրա համար, որպեսզի ստանային գումար, աշխատավարձ եւ այլն, այլ իրենք դասավանդում էին նրա համար, որովհետեւ նվիրյալներ էին, որովհետեւ համալսարանականներ էին ու իրենց կյանքի մեծ մասը անցկացրել համալսարանի պատրիոններ քո։ Աբրահամ Գասպարյան, Մենուա Սողոմոնյան, Խաչի Գալստյան, Ձեր խոնած առած Հոդակ Ակոպյան, Հասիկ Ավետիքյան, Արմեն Ավետիսյան, Նայդի Հոխիկյան, Դավիթ Սարգսյան, Նատալիա Խաչատրյան, Հակոբ Մադոյան, այս շարքը կարող եմ շատ երկար շարունակել, Էդգար Ղազարյան, կարող եմ շատ երկար շարունակել, մի քանի ռոբեներ կտեվի նույնիսկ եթե ոչ ժամեր, որպեսզի իմանաք, թե ինչ իրավիճակ է այսօր տիրում մեր պետական ուղերում։ Իրականում սա ես դիտարկում եմ որպես խայտառակություն, որովհետև եթե նույնիսկ նախորդ տարիներին եղել են նման չասեմ հետապնդումներ, որոշակի դասախոսական կազմ, այսինքն եթե այն դասախոսը, որ ունեցել է որոշակի քաղաքական հայացքներ, միգուցե իր նկատմամբ այլ աշխով են նայել բուհում, բայց ոչ եթե նպան ապօրինություն են գործել, այսօր մենք իրականում գործ ունենք լիարժեք ապօրինության, անբարոյականության, անարդարացիության հետ։ Այս մարդիկ, որոնց անունները ես տվեցի ու տասնյակ ընկերների անուն ուղակի չեմ ուզում հիմա հիշատակեմ ձեր ժամանակը խլելու համար, այս բոլորը մի բանի համար են այսօր իրավունք չեն ստանում մտնել համալսարան։ Մի բանի համար, որտեղ նրանք իրենց սիրում են իրենց հայրենիքը, որտեղ իրենք չեն հրաժարվել Արցախից, եւ այո, այսօր ինչպես Աբրահամ Գասպարյանը ասեց, ինքը շարունակել է խոսել Արցախի ինքնորոշման մասին, եւ Արցախի ինքնորոշման հարցը, Արցախի խնդիրը շարունակել մնալ մեր օրակարգում, դա լինի լսարանում, լսարանից դուրս, մեկը դա անելու են համասանի պատրի տակ, այս հանդիպումների ժամանակ մենք միշտ մեր ընկերների, մեր ուսանողների հետ խոսելու ենք Արցախի մասին։ Արցախը միշտ մնալու հայկական, ինչքան իրենք շուզեն, վարչապետի պաշտոն զբաղեցողները, ազգային ժողովի նախագահի պաշտոն զբաղեցողները, Արցախը կա, Արցախը լինելու է հայկական, ինչքան ուզում եք մեզ հեռացեք համալսարանից, մեկը ոչինչ չի փոխելու դրանով։ Այո, այսօր մենք խոսում ենք համալսարանում ընկերներով եւ փորձում ենք նաեւ քննարկել այն հարցը, թե ինչ մրցավազք է սկսել հատկապես երկու բուհերի միջեւ։ Երևանի պետական համալսարան, մեր մայր բուհ, ռեկտոր Հովհաննես Հովհաննեսյան, եւ Բրյուսովի համալսարան, ռեկտոր Դավիթ Գյուրջինյան։ Այս մարդիկ կարծես մրցակցության մեջ են մտել, թե ով ավելի շատ անարդարացի ապօրինի կգտնվի։ Ու ես պայն մեր համար դժվար է գտնել, թե այս մարդկանցից ով է իրականում ավելի ապօրինի գործում, որովհետև այնպիսի երևույթների ականատեսենք մենք լինում։ Օրինակ, իմ օրինակը բերեմ, 2 տարի առաջ պետական համալսարանից ինձ աշխատանքից ազատեցին, ինձ հետ միասին մի շարք էլի ընկերների, որոնք էլի խոսում էին, էլի մենք դիտեք, որ ասում խոսում են, դա չի նշանակում, մարկերիկ է, որ լսանում ենք խոսում։ Մենք երբևիցե մեզ թույլ չենք տվել լսանում քաղաքական քարոզով զբաղվելու, դրա լավագույն ապացույցը ուսանողների բարձր գնահատականն է, որ մշտապես տրվել է մեզ։ Մի օրինակ բերեմ, Մենուա Սողոմոնյանը սեպտեմբերի 1-ից չի աշխատում համալսարանում, բայց օգոստոսի վերջին հավելվաճար է ստանում ուսանողների բարձր գնահատականի համար։ Այսինքն մարդը այն հիմնական շահառուն ուսանողն է, ուսանողը իրեն գնահատում է բարձր, բայց սեպտեմբեր ու դրա համար ստանում է հավելվաճար որպես լավագույն դասախոսներից, ու մարդը սեպտեմբերի 1-ից հնարավորություն չի ունենում մտնել լսարան։ Սա ակնհայտ ապօրինություն է, ակնհայտ անբարոյականություն է։ Եվ ես իմ օրինակը բերեմ, ես 2 տարի առաջ, երբ որ ազատվեցի քաղաքագիտության անվանից, ուղղակի վերցրեցին ուսումնական պլանից, հանեցին քաղաքագիտության բաժնում Եվրասիական ինտեգրացիոն գործընթացներ եւ համաշխարհային քաղաքականություն առարկան։ Պատկերացնեք, այսօրվա քաղաքագետները չեն ասում համաշխարհային քաղաքականություն միայն նրա համար, որ ես չդասավանդեմ համալսարանում։ Այսինքն ուրիշ բան, եթե այլ մասնակետ մտներ դասավանդել, գոնե այսինքն իրենք պատրաստ են ամբիոն փակել։ Բրյուսովի համալսարանում Մարթը, Գյուրջինյան Դավիթը փակում է մի ամբողջ ամբիոն, փիլիսոփայության ամբիոնը, որպեսզի այդ մարդուն ամբիոնի վարիչին աշխատանքից ազատի։
Ես ասել եմ, նորից եմ կրկնում, եթե պետական համասանի պարագայ մենք գործ ունենք ավելի միայն քաղաքական, ավելի շատ քաղաքական հետապնդման հետ, ապա Բրյուսելի համասանը մենք գործ ունենք եւ քաղաքական հետապնդման եւ անձնական հետապնդման։ Ես մի օրինակ բերեմ մարդիկ, որպեսզի հասկանանք ինչ փոքրոքի են, որպեսզի հասկանանք մեր իմ եւ իմ գործընկերների բողոքան արդյունքը այս ամենից։ Օրինակ այս պահի դրությամբ Բրյուսելի համասանում չեն աշխատում բոլոր այն մարդիկ, ովքեր 2 տարի առաջ Դավիթ Գյուրջյանին չեն ընտրել ռեկտոր։ Բոլորը ազատված են աշխատանքից։ Չկա մի մարդ, որ իրեն չի ընտրել ռեկտոր, հիմա աշխատի համասանում։ 7 տարի առաջ Հայագիտության ամբիոնի վարիչի Թեկնացին էր դրել մարդը։ Ամբիոնում բնականաբար եղան մարդիկ, որ իրեն չընտրեցին, ինքը չընտրվեց ամբիոնի վարիչ։ Այս պահին բոլորը, ովքեր չեն ընտրել իրեն 7 տարի առաջ ամբիոնի վարիչ, այսօր արդեն չեն աշխատում։ Որպեսզի հասկանա, թե ինչ անձնական փոքրոքության ու ինչ խնդիր մենք գործում ենք, որ այսօր տիրում են մեր բուհական համակարգում, ես երկար տարիներ եմ աշխատել բուհական համակարգում նման երևույթի, ուղղակի ականատես չեմ եղել, չեմ էլ պատկերացրել լավագույն երազում, որ մենք կարող ենք հասնել այսօրվան։ Օրինակ Բրյուսելի համասանու վերջին 1 տարում աշխատանքից ազատվել է 59 աշխատակից, որը ամբողջ աշխատակազմի 20%-ն է։ Սա է թվերով, որպեսզի նաև ընկալելնի, թե ինչ էլ գործում ենք։ Որպես շատ չարաշահեմ ձեր համբերությունը, ես շնորհակալություն եմ հայտնում մեզ աջակցելու համար սրբազան շարժմանը։ Մենք մշտապես սրբազան շարժման հետ ենք լինելու եւ մեր ապագա գործողությունը նաեւ դա ցուցադրելու ենք ու ամեն ինչ անելու ենք, որպեսզի այս անբարոյական, անօրինական իշխանությունները կամ այդ իշխանությունը զավթածանցիկ վաղ թե ուշ հեռանան, ուղղակի հեռանան, ու մենք դրա համար պայքարելու ենք, ու թող մշտապես իմանան, Արցախը հայկական է, ինչ ուզում եք արեք, ինչ ուզում եք խոսեք, Արցախը հայկական է, ու մենք մշտապես լինելու ենք Արցախի տերերը։ Շնորհակալություն։